Շնորհակալություն, ես իհարկե չէի մտածում բովանդակային քննարկման մեջ մտնելու մասին, բայց կարծում եմ որոշ ուղենիշների կարիք կա, որովհետև շատ հաճախ որոշ բաներ շփոթում ենք այլ բաների հետ, օրինակ ատելության խոսքը վիրավորանքի, հայհոյանքի, զրպարտանքի հետ, պետք է անպայման նշել, որ ատելության խոսքը չի պաշտպանվում խոսքի ազատության երաշխիքներով, եւ դա ամրագրված է, ես հեծանիվ չեմ հայտնաբերում, դա Եվրոպայի խորհրդում փաստաթղթերում եւս ամրագրված է, եւ երբեմն ատելության խոսք ասելով ես նկատել եմ, որ մեզանում շատ քննարկումների ժամանակ մարդիկ հասկանում են, որ եթե մեկին ատում ես ու իր մասին խոսում ես, ուրեմն դա ատելության խոսք է, բոլորովին այդպես չէ, ատելության խոսքը անպայման պետք է ունենա խտրականության հատկանիշներ եւ խոցելի խմբերին վերաբերի, hate speech-ի դասական ձևակերպման մասին է խոսքը, եւ երբ Տիկին Կարապետյանը նշեց, որ որոշ անձնական եւ սոցիալական հատկանիշներ արդեն իսկ պաշտպանված են մեր սահմանադրությամբ, ես կարծում եմ ատելության խոսքի մասին խոսելիս պետք է սահմանադրությամբ պաշտպանված հատկանիշների շրջանակի շուրջ քննարկումները ծավալվեն, եւ նաեւ ոչ թե վիրավորանքի, այլ հենց ատելության խոսքի մասին խոսքը գնա, hate speech-ի մասին դասական ձևակերպում։ Մյուս բանը, որի մասին խոսեցինք, այստեղ մեկնաբանություններում fake-երի կամ ոչ այնքան fake-երի կողմից, առանձին մարդկանց կողմից վիրավորական կամ միգուցե բռնության հետ կապված որոշ բռնության կոչեր պարունակող որոշ արտահայտությունների գրառումներն էին, որոշ մեկնաբանություններն էին, ես ուզում եմ նաև այստեղ որպես նախնական ուղենիշային այն պրակտիկան, որ կա, նաև այդ մասին խոսեմ, որ սփռվածությունը խոսքի եւս որակական հատկանիշ է, այն իբրև ատելության խոսքը ընդհանրելու եւ քրեականացնելու համար, որովհետեւ մենք չգիտեմ, ամենառավոտ մեր բակում երկու պապիկ նստած այս իշխանություններին ու ընդդիմություններին թաղում են, էլի այսպես շատ կոպիտ ասած, բայց իրենք բնականաբար իրենց խոսքը ոչ կոնկրետ ռիսկ է պարունակում, ոչ հասցեական է, ոչ տարածված մեծ տարածում եւ սփռում ունի, հետեւաբար չի կարելի այդ պապիկներին միամիտ կողքից լսել եւ գնալ քրեական պատասխանատվության ենթարկել, շատ կարեւոր է թե ով է ասում, որտեղից է ասում, որքան լսարանի է հասանելի եւ որքան իրական ռիսկեր է պարունակում կոնկրետ այդ խմբի մարդկանց նկատմամբ այդ խոսքը։ Իհարկե ատելության խոսքի մասին նաեւ միջազգային տեղում շատ տարբեր ձևակերպում, ոչ թե տարբեր, այլ բավականին սինխրոնիզացված, բայց ձևակերպումներ կան տարբեր, եւ ես կարծում եմ այս աշխատանքային խումբը նաեւ այդ բոլոր փաստաթղթերում արձանագրված խտրականության հիմքով խոցելի խմբերի նկատմամբ ապատելության խոսքի բոլոր ձևակերպումների ընդհանուր ուսումնասիրման եւ վերջնարդյունքում վերջնական ձևակերպում տալու վրա պետք է աշխատի։ Պետք է ծայրահեղացնել նաև այն, որ մենք հիմա հեծանիվ կամ տիեզերանավ ենք հայտնաբերում եւ հանձնենք աշխարհին, իրականում մենք նաև հողում ենք անում բոլոր միջազգային փաստաթղթերին, միջազգային պարտավորություններին, եւ մի այդ նախադեպային վճիռներով, եթե չեմ սխալվում, կա այդպիսի մի դեպք Ռուսաստանի հետ կապված, երբ Ռուսաստանը որպես ատելության խոսքեր որակել իր մեկնաբանություններից մեկը օկտատերերի, որը բոլոր ոստիկաններին, այսպես ասած, մարդկային մի խմբի կոչեր արել, բռնության ենթարկել, վառել, թե ինչ անել, չեմ հիշում, բայց մի հետո ի վերջո արդարացրեց այդ քաղաքացուն, նկատի ունենալով, որ դա արվել է մի անգամ, եւ դա չի ունեցել բավականաչափ սփռվածություն, այսինքն թե բարբերականությունը ներեցեք, թե լսարանի չափը, հասանելիությունը եւս որակական հատկանիշներ են, որոնք մենք պետք է նկատի ունենանք, եւ թե ռիսկայնությունը, թե որքան հավանական է, որ կիրագործվի այդ քարոզվող գործողությունը, եւ իհարկե այդտեղ նաեւ շատ տարօրինակ է, որ մենք չգիտենք ինչ է, այսպես ասած, կոպիտ ասած, չգիտենք ինչ է ատելության խոսքը, որովհետեւ դա որոշ խմբերի մարդկանց ապամարտկայնացումն է, եւ մենք որպես ցեղասպանություն տեսած ազգ գիտենք, թե ինչ ցանցագործություններ կարող են լինել ատելության հիմքով
մինչև ուր կարող է հասնել այն քարոշչությունը, եւ մարդկանց մի խմբի որոշում են մարդկային իր հատկանիշներից ձերկել մեկ այլ նկատմամբ եւ իր նկատմամբ հանցագործությունը արդարացնել, եւ կարծում եմ, հա, Հայաստան պետք է լինի այս դեպքում առաջին մարդիկ, եւ եթե պետք է նույնիսկ մեր փորձով կիսվել մյուս երկրների հետ, շնորհակալություն։